հաջողում են այն երկրները, այն ընկերությունները, այն օջախները, այն ընտանիքները, որտեղ ամեն մեկը ճիշտ իր տեղում է։ Տարածքը չեն գրավում բայրակթարով, ինչքան ուզում են խփեն։ Պատվալում կնստեմ, ինչքան ուզում ա խփի։ Հա, երբ որ բաց ինքը իմանա, որ 10,000 մարդ պատրաստ ամեն մեկը երկու թուր պարկածնի, բացառվում ա, որ իրան գան ու հարձակվեն մեր վրա։ Մենք պետք է գիտակցենք, որտեղ ենք ապրում, ինչ ենք ուզում եւ որտեղ ենք ուզում հասնենք։ Էլոլան մոտ 20 տարի է, որ կա դաշտում եւ Սյունիքի համար շատ կարեւոր նշանակություն ունի, կարծում եմ, թե աշխատատեղեր ապահովելու մասով, թե այդքան կաթմը թերելու մասով։ Խոսենք գործարանի մասին, խոսենք գործարանի հաջողության մասին։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօրվա մեր հյուրը Էլոլա ընկերության տնորեն Հարություն Ծատրյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Արմատներով որտեղից եք եւ ում ընտանիքում եք ծնվել, մեծացել։ Ես Խնձորեսկից եմ։ Մի անգամից ստեից սկսենք։ Ծնողներս մանկավարժներ են, ծավոք սրտի չկան։ Մայրս Ռուսաս լեզվի եւ ռուս գրականության ուսուցչու եղել, Խնձորեսկի դպրոցում երկար տարիներ աշխատել է, նաեւ գծագրության, ինքը մասնագիտությամբ շինարար է, բայց ունենալով ռուսական կրթություն եւ ճակատագրի բերումով երբ որ ամուսնացել է, գյուղական պայմաններում այլ աշխատանք չլինելու պատճառով զբաղվել է մանկավարժությամբ եւ մի քանի սերունդներ է կրթել ու ինքը բավական լավ անուն ունի եւ մեր գյուղում և շատ սիրված էր։ Հայրս Արկադի Ծատուրյանը Սյունիքի գրողների միության նախագահն է եղել երկար տարիներ, Հայաստանի գրողների միության անդամ, Մովսես Խորենացու մեդալակիր, գրող, բանաստեղծ, գրականագետ, երկար տարիներ իր ամբողջ կյանքը մանկավարժությամբ զբաղվել, այդ թվում շուրջ 20 տարի եղել է դպրոցի տնօրեն։ Եվ մեր ընտանիքում մինչև վերջել իմ ծնողները ապրել են Խնձորեսկում, ծավոք սրտի 10 տարուց մոտ մայրս չկա, 2 տարու մոտ հայրս չկա, 3 եղբայր ենք, 1 քույր։ Ես ամուսնացած եմ, ունեմ 3 երեխա։ Շատ բարի։ Մեր նախնական զրույցի ժամանակ ես իմացա, որ Արցախյան առաջին պատերազմի ժամանակ դուք կարելի ասել երեխա եք եղել եւ ձեզ համար զգայուն թեմա է այս թեման։ Սյունիքը վտանգված է, բայց դուք շարունակում եք ապրել Սյունիքում, շարունակում եք արարել Սյունիքում, վստահ եմ, որ շարունակելու եք, արդեն տպավորություն, ահա տպավորությունը ձեր մասին։ Բայց ընդհանուր ի՞նչ տրամադրություն է, ի՞նչ տրամադրվածություն է։ Ну, դժվար է հիմա ընդհանուր ասել, օրինակ երբ որ լռում են ընդանոթները, մենք զբաղվում ենք մեր առօրյա աշխատանքով, բայց անընդհատ զգում ենք այդ շունչը։ Պատրաստ ենք դինելով 30 տարի շուրջ խաղաղության մեջ։ Չգիտեմ, ես այդպեսին եմ եղել, մենք միշտ իմացել ենք, որ վաղ թե ուշ գալու է այդ ժամանակը, երբ որ մենք նորից հայտնվելու ենք նույն իրավիճակում։ Բայց ընդհանուր առմամբ կարող եմ ասել մարտական։ Անձամբ ես տրամադրված եմ մարտական եւ գիտեք, սեպտեմբերյան դեպքերը, երբ որ անմիջապես տեղի ունեցան մեր մոտ, բոլորս մեկ մարդու նման կատարել ենք ամենաանհրաժեշտ առաջադրանքները, ինչ որ հնարավոր է եղել։ Կապվել ենք տեղական զինվորականության հետ, մեր հնարավոր բոլոր, չգիտեմ, մեքենաներ էս կողմենքով եւ ինչպես բոլորը, այդ թվում նաեւ մեր գործարանը, մեր գործանի աշխատակիցները, չգիտեմ, պոստից մինչեւ համապատասխան առաջադրանքներ, որպես զինվոր մենք կանգնած ենք եղել եւ հիմա էլ կկանգնենք, վաղներ կկանգնենք եւ հավետ կկանգնենք։ Շատ բարի։ Երջով Սյունիքից։
Էլոլան մոտ 20 տարի է որ կա դաշտում եւ Սյունիքի համար շատ կարեւոր նշանակություն ունի, կարծում եմ, թե աշխատատեղեր ապահովելու մասով, թե այդքան կաթը մթերելու մասով։ Խոսենք գործարանի մասին, խոսենք գործարանի հաջողության մասին։ Նաև շատ են կարծիքները, որ բավականին բարձր որակ ունի Էլոլան, եւ ինչու՞ չէ ժամանակակից աշխարհը, որքան էլ արագ սնունդներ, վատ ապրելակերպ, դրան զուգահեռ նաև կա, որ մարդիկ առողջ ապրելակերպին են նշանակություն տալիս։ Ընկերությունը հիմնադրվել է 2003 թվականին, այս տարի հոբելյանական, կարելի ասել 23-րդ տարեդարձն է ընկերության, հիմնադրվել է Մոսկվայա բնակ Էդիկ Հարությունյանի, Էդիկ պատվականիչի ընտանիքի իր մասնակցությամբ, իր կողմից, եւ ժամանակին ինքը հսկայական նշանակություն ունեցել եւ մինչեւ այժմ էլ ունի մեր տարածաշրջանում, ես կասեի նույնիսկ ռազմավարական նշանակություն, որտեւ մի փոքր բնակավայրում ունենալով շուրջ 50 եւ ավելի տարբեր սեզոնների մինչեւ 60-65 աշխատակից, ինքը եւ լուծում է սոցիալական խնդիր, եւ լուծում է, դուք ճիշտ նշեցիք, կաթի մթերման հսկայական աշխատանք, ըստ էության, երբ որ հետ վերադառնանք դեպի 2000-ական թվականներ, իրականում Էլոլայի իմ կարծիքով, ես այն ժամանակ, երբ որ նոր ուսանող էի, ավարտել էի ավելի շուտ, արդեն բանկում էի աշխատում, իմիջայլոց իմ առաջի ձեռբերումներից մեկ այն ժամանակ համարում էի, որ Էլոլայի հաշիվը մեր բանկի մասնաճյուղում բացվեց, հա, հաշվի առնելով նաև մենք բարեկամական կապեր ունենք ընկերության սեփականատերերի հետ, Էլոլան նոր մշակույթ, նոր կրթություն բերեց տարածաշրջան։ Ես նաև չեմ վախենա այդ մասին ասելուց, նաև Հայաստանի Հանրապետություն, որովհետև մեր սեփականատերերը, մեր առաջին տնօրենը, Էդիկ պատվականից հետո իր որդին, պատվական Հարությունյանը, լինելով շուրջ 4 տարի Էլոլայի տնօրեն, ինքը, մենք ոնց ենք ասում, աշխարհ տեսած մարդ, որպես ինքը շատ լուրջ մշակույթ ա բերել ի վերջո։ Եվ գիտեք, ինչքան էլ մենք հետագա տարիներին եւ հաջողության պատմություններ ենք ունեցել, եւ դժվարություններ ենք ունեցել, եւ պատերազմի ժամանակաշրջանում շատ բաներ ենք կորցրել, ես էլ չասեմ, որ մենք նաեւ կորցրել ենք երևի մեր ընկերության ամենաթանկը, մեր ընկերության գլխավոր տնօրենին Էրիկ Հարությունյանին, որի մասին ես քիչ հետո նորից կանդրադառնամ, ընդհանրապես իր գործունեության այդ 10 տարիների, որոնք Էլոլայի համար հսկայական նշանակություն ունեցել, այնքան ճիշտ է ստեղծվել մեր ընկերությունը, որ, այսպես ասած, իներցիայով բացառվում է մեր ընկերությունը։ Գիտեք, վերջին երևի 2 տարում այնպիսի իրադարձություններ են եղել, կարծում եմ գիտեք, որ Ռուսաստան արգելված է արտադրանքը, մենք շատ մեծ դժվարություններ ունենք, ու նույնիսկ այս դժվար ժամանակների, այս արտարժութային, այս խնդրի արդյունքում դժվար է մեր ընկերությունը, այսպես ասած, պարկեսներ գետնին, հա, ասած, ավելի սպորտային լեզվով ասած, սա հենց իր հիմքերի, իր հիմքերի ուժեղության մասին է խոսում։ Ընկերությունը 2000 մինչև այդ ժամանակները, մինչև Էրիկի գալը, ընկերությունը ղեկավարել է պատվական, ես ասեցի այդ մասին, ինքը նոր շունչ, նոր մշակույթ, նոր կուլտուրա, նոր ուժ ա բերել ընկերությանը, եւ գիտեք, այն ժամանակ, երբ որ զարգացան մեր մոտ ֆերմերային տնտեսությունները, այսօր քորիսու 20-ից ավել բանրի մշակման փոքր արտադրություններ կան, կան նաև կաթի վերամշակման, հա, կաթնամթերքի արտադրություններ, որոնց եւ սկիզբն ա դրել Էլոլան, եւ Էլոլայի նաեւ ժամանակին աջակցությամբ զարգացել։ Ես բավական փոքր ժամանակ հատված եմ աշխատում, շուրջ 2.5 տարի, եւ ես գնալով առաջին իսկ օրից համոզվեցի, որ ինչ հսկայական նշանակություն ունի մեր տարածաշրջանում մեր ընկերություն։ 2010 թվականից շուրջ 10 տարի ընկերությունը ղեկավարել է նորից ընկերության սեփականատիրոջ եղբայրը, հա, իր զարմիկը, Էրիկը Հարությունյան, եւ այդ տարիները եղել են ընկերության զարգացման, արդեն ընդլայնման, զարգացման, ընկերությունը այդ ընթացքում նաեւ հասցրեց արտահանում իրականացնել նաեւ ԱՄՆ-ը, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ցավոք սրտի, մենք այս պահին, ճիշտ է, նորից ոնց որ օրենսդրական փոփոխություններ կան կապված այդ հարկման ռեժիմների հետ, երևի նորից կարողանանք ԱՄՆ-ը արտահանել, բայց նաև արտաժութային այս կուրսերի տատանումների հետևանքով
մենք մի փոքր այս հարցում գաղում ենք, բայց այս հարցում էլ ենք լավատես, կարծում եմ շուտով նորից կհասցնենք մենք ԱՄՆ արտանում անել, բայց ժամանակին ինքը շատ մեծ դժվարություն ա ունեցել այդ արտանումը կազմակերպել եւ Էրիկը իրոք հսկայական աշխատանք է կատարել այդ առումով։ Էրիկը նաեւ մեր հանրահայտ բրունի պանիրը, որը անձամբ ինձ համար մեր ամենասիրելի, թեկուզ երեխաներին հա չեն ասում, որ նա ամենասիրելի երեխան մեր տեսանկյունից, երբ որ նայեմ, բայց բրունին դա մեր ընկերության դեմքն է, հա, եւ այդ պանրի թե պատրաստման եղանակը, թե իր զարգացման պատմությունը ամբողջությամբ կապված է Էրիկի հետ։ Մենք մինչեւ հիմա ես օրինակ ես հպարտանում եմ, որ մենք կարողացանք հասցնել այդպիսի մակարդակի, աշխատելով իմիջայլոց բացառապես նատուրալ պրոդուկտով, շատ դժվար է նատուրալ պրոդուկտը պահել միշտ բարձրության վրա։ Իհարկե արանքում մենք ունենում ենք, մենք էլ ենք ունենում խնդիրներ, բայց այդ բոլորը հաղթահարվող են եւ այսքան։ Բարի, նպաստում եք նաև ձեր գործունեությամբ Սյունիքում անասնապահությանը եւ վստահ եմ կլինեն բազմաթիվ ընտանիքներ, որոնք կարող էին արտագաղթել, բայց զուտ նրա համար, որ կարող են զբաղվել անասնապահությամբ եւ այդ կաթը կմթերվի իրենց մարզում, կա նման հնարավորություն, չեն արտագաղթում եւ շարունակում են ապրել։ Ցավոք սրտի 20 թվականի պատերազմ սեպտեմբերից եւ նոյեմբերին նաեւ Էրիկի հիվանդությունից, հա, Էրիկը կորոնայից պահացավ եւ այդ ժամանակները իրոք մեզ համար շատ ծանր ժամանակներ էին։ 21 թվականին անմիջապես շատ արագ որոշումներ կայացվեցին եւ ընկերության եւ վերազինման, որտեղ մենք հսկայական միջոցներ կորցրեցինք, այդ թվում նաեւ ազատագրված տարածքներում ունենալով ֆերմա, չգիտեմ, այնտեղ դեից հսկայական կաթեր ներկրվում։ Հա, այդ ամեն ինչը բավական մեծ միջոցներ, լոգիստիկ շղթաներ եք կորցրել։ Հա, բայց 21 թվականին կայացվեց որոշում, ընկերության սեփականատերերը հանձն առան նորից կատարել ընկերությունում մեծ ներդրումներ, ի ուրախություն մեզ, եւ ընկերությունը ոչ միայն շթկվեց, նաեւ նոր ձեռքբերումներ ունեցանք։ Միջայլոց մենք շուտով էքսպոյի շրջանակներում կներկայացնենք մեր նոր պանիրը, որը նորություն է Հայաստանում, չկա, ես չգիտեմ այդպիսի բան նախկինում։ Մենք բավական հաջողությամբ փորձարկել ենք, այս պահին մի շարք ընկերություններ, մի շարք հորեկավորորդի ներկայացուցիչներ օգտվում են այդ պանրից, խոսքը Բաստուրմայով պանրի մասին է, Սուլուգունին Բաստուրմայով, որը հրաշալի համադրություն է եւ էքսպոյի շրջանակներում հենց մենք առաջինը կներկայացնենք այդ պանիրը։ Եվ հա բրունի մասին, բրունին էլ կարծում եմ նորից կներկայացնեք, ես խի եմ բրունին հատկապես շեշտում, գիտեք, մեր տեղացիները Ակներ գյուղը անվանում են բրուն։ Հա, երբ որ Ակներցուն հարցում է որտե՞ղ է, ասում է բրունեցի է։ Իսկ բրուն նշանակում է աղբյուր։ Աղբյուրի իմաստով է, ակունք աղբյուրի իմաստով։ Էլոլայի պատմությունը ես կուզենայի ասել, որ սկսում է Վերիշենի պանրի գործարան ընկերությունից, որը հիմնադրվել է 1929 թվականին։ Շուրջ 100 տարվա պատմություն ունի մեր ընկերությունը։ Կա այսպիսի մի պատմություն, որոշումը կայացվել է դեռևս ցարական Ռուսաստանի կողմից, ուսումնասիրվել է տարածքը, հաշվի առնվել ակների ջուրը, որը անխոսելի բարձր որակի ջուր է, եւ հենց այդ տարածքում ինքը համարվել է նաեւ մայր գործարան։ Ընդհանրապես Գորիսի տարածաշրջան ժամանակ եղել է 3 պանրի գործարան, Էլոլան ու այն ժամանակվա Վերիշենի պանրի գործարանը կամ Գորիսի պանրի գործարան տարբեր ժամանակներում տարբեր ձև է կոչվել, համարվել է կենտրոնական մայր գործարանը, իրան հենց այդպես էլ ասել են, գլխավոր գործարան։ Հա, եւ բացառապես դա այդ տարածաշրջանի ջրի շնորհիվ։ Իսկ գիտենք, որ պանրի եւ կաթնամթերքի, ընդհանրապես կաթի առաջացման, հա, արոտի տեսանկյունից նաեւ ակունքը, ջուրը շատ մեծ նշանակություն ունի։ Հա, ըստ էության, ինչ վերաբերում է ֆերմերներին, իհարկե մենք տարածաշրջանի խոշորագույն ընկերությունն ենք, ուղղակի մի հատ թիվ ասեմ, անցած տարի մենք մթերել ենք 3.5 միլիոն տոննա կաթ։ Դա բավական մեծ թիվ է մեր տարածաշրջանի համար, նաև մեր արտադրողականության տեսանկյունից։ Ձգտել ենք հնարավորինս
այսպես ասած, մթերեն բոլորի գաթը, ցավոք սրտի հիմա հաշվի առնելով շուկաների արկա խնդիրները, մի քիչ իջեցրել ենք այդ թիվը։ Իրականում մենք այսօր նաև ունենք չհասկացվածության խնդիր, հա։ Տեսեք, մենք ունենք կարգախոս հետևյալ. զգացեք բնական կաթի համը։ Ես սա լավ օրիշ չի, որ այսպես եմ ասում, հա։ Գիտեք, մարդիկ կորցրել են բնական կաթի համի զգացողությունը։ Այսօր մեր բնակչության մեծ մասը, տեսեք, դուք հարց եք տալիս, ասում եք, չգիտեմ, ժամանակակից մարդը ձգտում է դեպի նատուրալ, դեպի էսկոմ, դեպի էնկոմ, շատերը չգիտեն, որ իրանք նատուրալ պրոդուկտ չեն օգտագործում, հա։ Եվ ես օրինակ շատ ուրախ կլինեմ, եւ վերջերս տեսնում եմ, որ նաեւ պետությունը գիտակցելով դա, իր նաեւ վերահսկողական մեխանիզմներն է դնում եւ շուկաներում կատարում է ուսումնասիրություններ։ Գիտեք, կան ընկերություններ, որոնք ի սկզբանե հա տալիս է, այս սա բանրային արտադրանք է, դա նորմալ է, բայց երբ որ ընկերությունը շփոթմունքի մեջ է դնում հաճախորդին, սպառողին, այս սա ցավալի է։ Եվ այդ վերահսկողության բացակայությունը տանում է նրան, որ օրինակ երեխան ծնվում է, մեծանում է, դառնում է, չգիտեմ, չափահասմանք, եւ ինքը կյանքում բնական կաթ չի օգտագործել։ Մենք մեր արտադրանքից արտադրում ենք գաթա, հա։ Գիտեք, գաթայի մեջ օգտագործվում է կաթնամթերք, կոնկրետ մենք օգտագործում ենք մեր արտադրած թթվասերը եւ կարաքը, հա։ Ինքը ամբողջությամբ նատուրալ պրոդուկտ է, հա, եւ բավական մարդիկ կան, ու որ ես ճանաչում եմ, անկեղծ ասում են մեզ դուր չի գալի, խի ասում են, այդ կաթի համը չեմ սիրում, հա, որտեղ երբ որ ես իրան բացատրում եմ, որ սա բնական կաթից, ինքը նոր հասկանում է, որ ինքը չի սիրում կաթի համը, հա, բայց ոչ թե ինքը չի սիրում, այլ իրան չեն սովորացրել կաթին, իրան կտրել են։ Հիմա ցավոք սրտի այնպեսի ժամանակաշրջանում ենք ապրում, որ շատ ծնողներ նաև իրանց երեխաներին են զրկում բնական կաթուցելու հնարավորությունից, իհարկե սա կես կատակ, բայց դա էլ կա, տեղի ճշմարտություն կա։ Խոսենք էքսպոյից, նշեցիք էքսպոյի մասին, երբ է տեղի ունենալու, որտեղ է, քաղաքացիները կարող են գալ մասնակցել, ծանոթանալ Էլոլային, եւ ինչ նշանակություն ունի, ինչ կտա ձեզ այս էքսպոն։ Էքսպոն ինչքանով որ ինձ է ծանոթ, ուրեմն ինքը հորեկա ոլորտին է վերաբերում, տեղի է ունենալու Ռեդիսոն հյուրանոցում հունիսի 15-ին թվականի։ Ըստայության կազմակերպիչները կարող են ավելի մանրամասը ներկայացնել։ Իհարկե, Էլոլան հանդիսանում են էքսպոյի գլխավոր գործընկերը, մենք լայն ձևով ներկայացնելու ենք մեր պրոդուկտները։ Ես ասացի, որ շեշտը դրվելու է հիմնականում մեր Բաստուրմայով Պանրին, եւ հիմնականում մենք այդ որոշումը, երբ որ կայացրել ենք ներկայանալի դառնալ հորեկա ոլորտին, սա նաև ժամանակակից պահանջի արդյունքում է առաջացել, որովհետև հաշվի առնելով վերջին իրադարձությունները, կապված նաև ռուս-ուկրաինականի հետ, Հայաստանում են գտնվում բազմաթիվ օտարերկրացիներ, հատկապես ռուս օտարերկրյա բարեկամները, եւ գիտեք, հայկական ավանդական պանիրը ինքը դժվար է օտարերկրացու համար, իրենք չեն ուտում, ուղղակի չեն հասկանում, հա։ Եվ ժամանակի պահանջն է, որ մենք է փոխվենք, հա, ըստ էության պահելով, պահպանելով ավանդականը մեր, իհարկե մենք չենք դավաճանի մեր այդ սկզբունքներին, բայց նաև կառաջարկենք շուկայում լրիվ ուրիշ պրոդուկտ։ Հիմա մենք հասկանում ենք, որ դա բավական երկար, այսպես ասած, ճանապարհ պետք է անցնենք, բավական դժվար, բայց պատրաստ ենք այդ հանձնառությունը վերցնել մեր վրա, եւ նաեւ մենք տեսնում ենք, որ այդ շուկայում մենք կարող ենք մեր խոսքը ասել։ Հենց էքսպոյի մասնակցելու հիմնական գրավականը դա է, որովհետեւ ինքը բացառապես ներկայացնելու է հորեկա ոլորտը, եւ այդտեղ ներկա են գտնվելու հիմնականում հորեկա ոլորտի, չգիտեմ, խոհարարներ, շեֆեր, տնօրեններ եւ այլն։ Գիտեք, մեր ապրանքի համար մեկ խնդիրը նա է, որ ընդհանրապես ցանկացած, ասում եմ, գոնե մի անգամ օգտվեք, հա։ Եթե մենք կարողանանք հասնել նրան, որ գոնե մեկ անգամ օգտվեն, ես կարծում եմ, որ այդ ոլորտում նորից կունենանք հաջողություններ։ Պարոն Ծատրյան, արդեն նշեցինք, ծնվել եք, մեծացել եք, ապրում եք, գործում եք Սյունիքում, հանուն Սյունիքի, որքան էլ ծանր ժամանակահատված է, եւ վստահ եմ, որքան էլ ծանր ժամանակահատված սպասվի ապագայում,
Հետաքրքիր է, ինչպիսին եք ուզում տեսնել այն սյունիքը, ձեր երազանքների սյունիքը, որն է, ինչի համար եք այսպես գործում, որտեղ կմեծանան, կապրեն, կարարեն ձեր ծավակները։ Գիտեք, ես թույլ տվեք մի փոքր, ոչ թե չհամաձայնվել, այլ տամ իմ սեփական միտքը, հա, այսպես ինչ եմ ես մտածում։ Ոչ թե ես ապրում եմ հանուն սյունիքի, ոչ, իհարկե, ես ապրում եմ, ուղղակի ապրում եմ։ Թույլ տանք մեզ չապրենք հանուն ինչ-որ բանի, հա, բայց այդ ապրելը բավարար է, որ դա դառնա հանուն սյունիքի, հա, ես օրինակ վստահ եմ, որ եթե յուրաքանչյուր մարդ ճիշտ իրականացնի իր պարտականությունները, ով ուզում է լինի, հա, չգիտեմ, վերցնենք խանութի աշխատակցից, չգիտեմ, անվտանգության աշխատակցից մինչև ում ուզեք, հա, մինչև գործարանի տնում, բացառվում է, որ յուրաքանչյուրը իր աշխատանքում, իր պոստում ճիշտ աշխատի և մենք հաջողություն չունենանք, մենք պարտավոր ենք ապրել հանուն մեր ընտանիքի, հանուն մեր երեխաների, հանուն մեր ընկերության, հանուն մեր երկրի, բոլորի համար ենք մենք պարտավոր ապրել, արարել, չգիտեմ, ոնց ուզում եք ասել, ուղղակի որպես մարդ մենք պետք է կատարենք ճիշտ մեր պարտականությունը, ցավոք սրտի, սա շատ ժամանակ չի նկատվում այս ամեն ինչը, և այդ ամեն ինչի թերացման արդյունքը դառնում է նա, որ մենք սկսում ենք հոգուների ворս կատարել, հա, սկսում ենք մեղավորներ փնտրել, սկսում ենք էս անել, այն դա այդ չաշխատելու արդյունքում է։ Օրինակ մեր մոտ, մեր գործարանում ես բոլորին, հա, հորդորում եմ որպես տնորեն կատարել կարևորագույն մեկ ֆունկցիա, կատարել ճիշտ իր պարտականությունը։ Եթե մի մոտ տեխնոլոգ է աշխատում, ինքը պարտավոր է իր աշխատանքը կատարել բարեխղճորեն, ժամանակին եւ ճշգրտորեն, սա պարզ բանաձևա, այս բանաձևը դեռևս մարդկության, դրանից ուրիշ բանաձև ոչ մեկին հայտնի չի, և հաջողում են այն երկրները, այն ընկերությունները, այն օջախները, այն ընտանիքները, որտեղ ամեն մեկը ճիշտ իր տեղում է, չի կարա չէ զավակը հոր պարտականությունները կատարի, չգիտեմ, տատը թոռան պարտակ, չկա տես բան, ամեն մեկը պետք է իր դիրքում լինի, ինչպես սենյակում է տենց կահավորված, ոնց կարա տանիքին դնել, ասենք չգիտեմ, հեռուստացույց կամ աթոռ, չի կարա, հենց ամեն ինչ բոլոր պրոբլեմները թաքնված են ստեղ, հա, և օրինակ իմ երազանքը, երբ որ ասում եք իմ զավակ, իհարկե ես ով չի ուզի, բոլորս ենք ուզում, որ գիտակցելով թե ինչ ժամանակաշրջանում ենք, պատրաստ ենք, մենք այլընտրանք չունենք, օրինակ իմ եղբայրը բավական բարձր պաշտոնյա է մեր մոտ, և ինքն էլ ունի շատ պարզ բանաձև, որի հետ չհամաձայնվելը դժվար է, հա, ինքը ինչա ասում, զրուցում ենք, ասում ենք, գիտես, եթե թուրքը իմանա, որ 10,000 հոգի պատրաստ է իր տանը կռիվ տա, հա, 10,000 զինված մարդ լինի, ի վերջո տարածքը ոնց են գրավում, տարածքը չեն գրավում բայրակթարով, ինչքան ուզում են խփեն, պադվալում կնստեմ, ինչքան ուզում են խփի, հա, երբ որ բայց ինքը իմանա, որ 10,000 մարդ պատրաստ ամեն մեկը երկու թուրք պարկաստի, բացառվում է, որ իրան գան ու հարձակվեն մեր վրա, սա իրա պարզ բանաձև, հա, և մենք պետք է գիտակցենք, որտեղ ենք ապրում, ինչ ենք ուզում, և որտեղ ենք ուզում հաստենք, այսօր այլընտրանք չունենք, մենք պարտավոր ենք բոլորս մեկ մարդու պես կատարել մեր առաջնային պարտականությունները։ Շնորհակալ եմ շատ։ Ես էլ եմ շնորհակալ։ Գրոհե, կայունություն և կոմֆորտ մեկ սրահում, Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։